հազարավոր տարիներ առաջ ամեն ինչ բացատրում էին աստվածություններով, գիտությունը զարգացած չէր։ Անցան տարիներ եւ գիտության ամեն մի բացահայտումից հետո մարդու աշխարհայացքը փոխվեց եւ մարդը բոլորովին այլ պատկերացումներ հիմա ունի աշխարհի մասին, բայց աշխարհը չի փոխվել։ Ես ինձ հարց եմ տալի, ասում եմ, իսկ այդ ճանապարհը, գիտության բացահայտումների ճանապարհը արդյոք ավարտվել է։ Արդյոք մենք ամեն ինչ գիտենք։ Եթե ոչ, ապա հավանականությունը, որ մենք հիմա նույնպես շարունակում ենք կյանքի մասին, աշխարհի մասին սխալ պատկերացումներով առաջնորդվել, հսկայական է։ Հետևաբար, անընդհատ ես փորձում եմ ինքս ինձ ասել, որոնք են այն բաները կյանքի մասին, որոնցում ես համոզված եմ, որ կարող են բացարձակապես սխալ լինել, իրականության հետ ոչ մի առնչություն չունենալ։ Հավատացնում եմ ձեզ, որ այդ ելակետով ապրելը հսկայական առավելություն է տալիս այլ մարդկանց, այն մարդկանց հետ համեմատության մեջ, որոնք ապրում են այն ելակետով, որ իբր իրենք ամեն ինչ գիտեն աշխարհի մասին։ Մտածել, որ դու ամեն ինչ գիտես աշխարհի մասին, նշանակում է դոփել տեղում, նշանակում է չաճել։ Դու ճահիճի մեջ ես։